տեսեք, խոսքը նրա մասին է, որ սա հատվածի դեպքում արված պրոցեսների արդյունքում աստորեն փոխվելու է, չէ՞, տեղում հողի վրա, ինչպես որ եղավ Տավուշում, ես այսքան օթից չեմ խոսում, ես հիմք եմ ընդունում այն, ինչ որ արվել է Տավուշում, այսքան կոնկրետ Ադրբեջանի զինվորն է, սահմանապահ զորքերն է, գալու են այդտեղ կանգնել մինչև ձեր ասած այն վերջնական համաձայնեցումը, այդպես է, չէ՞։ Եթե այդպես է, վտանգը այստեղ է վերջում, թե ինչ կստորագրվի, չի ստորագրվի, ասածս էն է, որ փաստացի մենք դա զիջելու ենք։ Հիմա դուք անունը դրեք վերականգնում, մենք ասենք զիջում, որովհետև մենք նաև ռազմավարական դիրքը նկատի ունենք մեր գծի մասով։ Ու դուք չպատասխանեցիք իմ հարցին, թե սրա վտանգը մենք ոնց ենք զսպում։ Վերջ ակնկալիք, որտեղից իրենք պիտի դուրս գան, իրենք ուղղակի ամենայն հավանականությամբ դուրս չեն գալու։ Ու ինչ սկզբունքով է որոշվել, որ սկսում է Տավուշից, և ինչ սկզբունքով է որոշվելու, թե հաջորդը որն է լինելու։ Հաջորդ հատվածի վերաբերյալ նույնիսկ քննարկումներ դեռ չեն եղել, ու որևէ սկզբունք չի ամրագրվել, թե ոնց են որոշվում հատվածները։ Մի սահմանում կա, որը կարծես թե ես համարում եմ, որ ռեալ պայմանավորվածություն է, որ կոնսենսուսով պետք է որոշվի։ Կողմերից որևէ մեկը ինքը չի գալու ասի, որ եկեք շարունակենք այս հատվածում։ Ի տարբերություն Տավուշից, որովհետև Տավուշի հատվածը իրականության մեջ ամենաբարդն էր։ Եվ այն նախաձեռնությունը, որ սկսվի այդ գործընթաց Տավուշի մարզում, դե բնականաբար ի վերջո երկար քննարկումներից հետո ձեռք բերվեց կոնսենսուս, որ ամենաբարդ հատվածում սկսենք գործընթացը, որովհետև բնակավայրերի խտություն և մխրճվածություն սահմանային իմաստով ամենա կոնցենտրացիան ամենամեծ Տավուշի մարզում էր։ Ինչ վերաբերվում է ձեր ասած փաստացի համաձայնություն լինի, դիրքերի շարժ տեղի կունենա, ես պիտի ներողություն խնդրեմ, հիմա ավելի կոնկրետ բան չէի ուզենա ասել, որովհետև դա հանրային խոսքում չեմ ուզում, որպեսզի պատմեմ, թե ինչ գնահատականներ ունենք և ինչ կարող է տեղի ունենալ, բայց եթե գործընթացը շարունակվի, մենք կարող ենք փակ քննարկման ռեժիմով գնահատականներ տալ, նման ռիսկ կա, թե չկա, որտեղ կարող է տեղի ունենա մի իրավիճակ, որ մենք փաստացի վերականգնենք խորհրդային միության փլուզման ժամանակ սահմանի գիծը և դա բերի նրան, որ տեղաշարժի անհրաժեշտություն լինի զորքերի, ուղղակի այս ֆորմատով դա չեն կարող քննարկել, ինքը բարդ հարց է, բայց ես կարող եմ միայն վստահեցնել, որ այդ ռիսկը բնականաբար մեր տեսադաշտում է և ամենա համաձայն եմ ձեր հետ, որ անկախ իրավական արդյունքներից գործընթացի, իհարկե դա էլ ամենա կարևոր ռիսկերից մեկն է, որը մենք այս պրոցեսում, եթե շարունակենք, պետք է նախ և առաջ գնահատենք, բայց ոչ այս ձևաչափով։